Քրիստոս հարյավ իմեռելոց, ձեզ և մեզ մեծ ավետիս։ Սիրելի հավատացյալներ, այսօրվա ընթերցման մեջ Հովանես ավետարանչից մենք ընթերցում ենք հետևյալ հատվածը, որտեղ Տեր Իսուս Քրիստոս հարցնում է Պետրոս Առաքյալին. «Սիմոն, որդի Հովնանի, սիրո՞ւմ ես ինձ»։ Հետաքրքիր հարցադրում էր այն ուրացումից հետո, որ ունեցավ Պետրոս Առաքյալը։ Անշուշտ Տերը պիտի հարցներ իրեն այդ ամեն ինչը, չնայած որ գիտեր, որ Պետրոս Առաքյալը սիրում է իրեն։ Բայց Տերը հարցրեց ոչ թե ինքն իրեն վստահեցնելու համար, որ Պետրոսը սիրում է իրեն, այլ որպեսզի Պետրոսին հաստատի իր սիրո մեջ։ Այսպես այսօր յուրաքանչյուր մեկից կարելի ասել, որ Տեր Իսուս Քրիստոս ամեն վարգյան մեր մեղք գործելուց անմիջապես հետո հարցնում է. «Սիրո՞ւմ ես ինձ»։ Եթե սիրում ես, ուրեմն հանձնելու է այն տնտեսությունը, որ նախատեսել է յուրաքանչյուր մեկի համար։ Սիրելիներ, սերն է ամենակլխավոր պայմանը տիրոջով ապրելու։ Եթե չկա սեր, չկա Աստծո ներկայություն, չէ՞ որ նույն առաքյալը ասում է Աստված սեր է։ Հետևաբար Տեր Իսուս Քրիստոս, երբ յուրաքանչյուր մեկից հարցնի, արդյոք սիրում ենք իրեն, մենք պետք է հարցնանք ինքներս մեզ, արդյոք սիրում ենք թե ոչ։ Եվ պիտի ճանանք այդ սերը իսկապես արտահայտիչ դարձնելու։ Սիրենք մեր Տեր Աստծուն, որովհետև պատվիրանը ինքը մեզ ասում է. «Սիրեցեք Աստծուն ձեր ամբողջ սրտով, հոգով և ձեր ամբողջ էությամբ»։ Եվ նաև սիրենք մեր ընկերոջը, ինչպես մեր անձը։ Այս երկու պատվիրանների մեջ է ամբողջ օրենքը և մարգարեությունը։ Ուրեմն սիրենք իրար, սիրենք տիրոջ ներկայության սիրով, որպեսզի երբ Տերը կանգնի մեր առջև հարցնելու. «Արդյոք սիրում ես ինձ»? Վստահությամբ և ուրախությամբ ասենք. «Այո Տեր, դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Թող Աստված այդ սիրով լցնի յուրաքանչյուր մեկի սիրտ այսօր, այս հարության գեղեցիկ խորհրդի օրերի ընթացքին։ Քրիստոս հարյավ իմեռելոց, ձեզ և մեզ մեծ ավետիս։